de Handipumenk Online, Eldorado GTM, Șahavete. Պետականի կամուտների կոմիտեն 2023 թվականին հայտնաբերել է մաքսանենգության 393 դեպք, որից 373-ը կապված են թմրամիջոցների և հոգեմետ նյութերի մաքսանենգության հետ։ Անցած տարի հայտնաբերված դեպքերի թիվը մոտ 12%-ով գերազանցում է 2022 թվականի ցուցանիշը։ Մեկ տարում հայտնաբերվել է 13 կիլոգրամ մարիխուանա, 12 կիլոգրամ 490 գրամ մետամֆետամին, 2 կիլոգրամ 200 գրամ հաշիշ, 80 դեղահապ ֆենտանիլ։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի նախկին տեղակալ Տիրան Խաչատրյանի մասնակցության տեղի ունեցած միջադեպի գործով մեղադրանք է առաջադրվել Արցախի պաշտպանության նախարարի նախկին տեղակալ գնդապետ Գարի Սաֆարյանի որդուն Աքսեն Սաֆարյանին։ Հունվարի 11-ին Կոտայքի մարզում Էրիկի մոտ հացատանը խնջույքի ընթացքում մոտ 10 անձի միջև վիճաբանություն էր եղել, որի ժամանակ Տիրան Խաչատրյանն իրեն պարգևատրված զենքով կրակոցներ էր արձակել։ Միջադեպի ժամանակ արցախցի Հրայր Մնացականյանը մարմնական վնասվածքներ էր ստացել և տեղափոխվել հիվանդանոց։ Խաչատրյանը կալանավորվել էր, իսկ ևս 4 անձ ձերբակալվել։ Հունվարի 18-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում, ժամը 1:30-ի սահմաններում աստղիկ բժշկական կենտրոն է տեղափոխվել երկու քաղաքացի 26 և 24 տարեկան։ Պարզվել է, որ նրանք հիվանդանոց են տեղափոխվել ներքին Շենգավիթ 15 փողոցից, որտեղ վիճաբանության ժամանակ անհայտ անձն իր մոտ եղած սուր կտրող ծակող առարկայով հարվածել է մեկին, ծեծի ենթարկել մյուսին, 19-ամյա գառնիկին որոնում են։ Այսօր ժամը 7:50-ի սահմաններում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Կիևյան կամրջի տակ տղամարդու դիկա։ Ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ մահացած է Երևանի 65-ամյա բնակիչը, որը կամրջից ինքնասպանություն է գործել ցած նետվելով։ Դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Արթի քրեակատարողական հիմնարկի հերթապահխմբի և անվտանգության ապահովման բաժնի ծառայողները հունվարի 19-ին խուզարկել են կանլանավորված անձին, նրա գոտկատեղից հայտնաբերել 3 բջջային հեռախոս։ Նույն օրը ժամը 13:05-ի սահմաններում Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի ծառայողները խուզարկության են ենթարկել հիմնարկ ընդունված կանլանավորված անձին, տաբատի գոտուտակից հայտնաբերվել է 2 բջջային հեռախոս։ 2023 թվականին վթարից մահացածի մայրը Շիրակի մարզային քնչական վարչությունում հաղորդում է ներկայացրել, հայտնելով իր կասկածներն այն մասին, որ այս գործով կասկածյալը փորձում է կաշառել իրավապահներին, խուսափելով պատասխանատվությունից։ Ավտովթարից մահացածի մայրը նշել է, որ կասկածյալի ընկերն իր մոր հետ գնացել է իր տուն և ասել. «Լավ կլինի, որ գումարը դուք վերցնեք, քան ոստիկանները ուտեն»։ Փաստի արդիվ Շիրակի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Գյումրու ոստիկանության Կումայրիի բաժնի քրեական հետախույզները համագործակցելով Պարեկների հետ հունվարի 20-ին ուշ երեկոյան Գյումրու Մազմանյան փողոցում հայտնաբերել ու ձերբակալել են 22-ամյա երիտասարդի, որին կասկածել են Արցախ թաղամասի դիտահորերի կափարիչները գողանալու մեջ։ Երիտասարդին իր վարած Մերսեդես մակնիշի մեքենայով տարել են բաժին, որտեղ և նա խոստովանել է, որ գողության հեղինակը ինքն է։ Ավելին հայտնել է, գողոնը Մերսեդեսի բեռնախցիկում է ու պատրաստ է ներկայացնել։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Շիրակի մարզ այն քնչական վարչություն։ Սոչիում ուրախների և հնարամիտների ակումբի փառատոնի ժամանակ ծեծկրտուքի հետևանքով մահացել է 31-ամյա հումորիստ Ամիրան Գևորքյանը։ Հարավային մայրաքաղաք թիմի նախկին անդամ Գևորքյանը կռվի է բռնվել Դաղստանցի 32-ամյա Արթուր Ռասուլովի հետ։ Ծեծկրտուքի ժամանակ Ամիրանը գլխի լուրջ վնասվածք է ստացել, 2 օր անց գիտակցության չգալով մահացել։ Ռասուլովը հետախուզման մեջ է։ Հունվարի 19-ին երեկոյան ժամը 10-ի սահմաններում Վարդենիս քաղաքի Երևանյան փողոցում ծառայող Գեղարքունիքի Պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են Նիսան մակնիշի մի մեքենա։ Մեքենայի դռան գրպանում նկատելով կաթուցիչ Պարեկները ճամբարակում բնակվող 23-ամյա վարորդին թմրամիջոց ապոյնի պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և մեքենայով հանդերձ տեղափոխել են ոստիկանության Վարդենիսի բաժին։ Այստեղ վարորդը ներկայացրել է կաթուցիչը, որի մեջ կար կանեփանման զանգված։ Ըստ վարորդի թմրանյութը ձեռք էր բերել ժամեր առաջ անձամբ օգտագործելու համար։ Կազմված պաստաթղթերն ուղարկվել են Վարդենիսի քնչական բաժին։
Հունվարի 20-ին ժամը 22:15-ին Գեղարքունիքի պարեկները Երևան-Սևան-Իջևան ճանապարհի 56-րդ կիլոմետրին կանգնեցրել են BMW մակնիշի մի մեքենա։ Դմնայուտ ապոյնի պահելու եւ օգտագործելու կասկածանքով 26-ամյա վարորդը ձերբակալվել եւ մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Սևանի բաժին։ Երիտասարդի անձնական խուզարկությամբ նրա մոտ եղած ծխախոտի տուփում հայտնաբերվել է դեղնականաչավուն զանգվածով կաթուցիչ։ Նույն պարունակությամբ մեկ փաթեթել երիտասարդը ներկայացրել է մեքենայից։ Ըստ նրա թմրամիջոցները նա ձեռք էր բերել անձնական օգտագործման համար։ Մեքենան փոխվել է պահպանվող հատուկ տարածք, իսկ երիտասարդն ու կազմված թղթերը ներկայացվել են Սևանի քնչական բաժին։ Երկու դեպքով էլ հանգամանքները պարզվում են։ Հունվարի 18-ին Գեղարքունիքի մարզի գումարտակի պարեկները Վարդենիս քաղաքում ծառայություն իրականացնելիս Չարենցի փողոցում ստուգման նպատակով կանգնեցրել են 20-ամյա մի երիտասարդի վարած մեքենան։ Երիտասարդը վարորդական իրավունքի վկայական չուներ։ Վարչական իրավախ հաղթման համար արձանագրությունը կազմելիս պարեկները նկատել են վարորդի տապատի կերպանից սկիզբով չափ դուրս եկած տանակի նման ողարարկա։ Ակոն գյուղի 20-ամյա բնակիչը և 23-ամյա ուղևորը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել են ոստիկանության Վարդենիսի բաժին։ Խուզարկությամբ 20-ամյա վարորդի մոտ հայտնաբերվել է գաղտնի փականով ծալովի դանակ, 23-ամյա համագյուղացու մոտ գաղտնի փականով դանակ։ Ձերբակալվածները և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Վարդենիսի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Հունվարի 14-ի երեկոյան ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն մայրաքաղաքի պարեկներից հաղորդում է ստացվել, որ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի թաղապետարանի հարակից այգու խաղահրապարակի գույքն այրվում է։ Ոստիկանության Մալացիայի բաժնից օպերատիվ խումբ է մեկնել դեպքի վայր։ Պարզվել է, որ անհայտ անձինք դիտավորությամբ փրկիզել են սահելու համար նախատեսված պլաստմասե տնակը, Երևան համայնքին պատճառելով 1 միլիոն դրամի վնաս։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մալացիայի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ նշված հանցագործությունը կատարել են 14-ամյա, 15-ամյա և 16-ամյա 3 պատանի։ Նրանք ծնողների հետ ներկայացվել են բաժին, որտեղ բացատրական աշխատանքի շնորհիվ խոստովանել են արարքը։ Պատանիները և կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, կատարվում է նախաքննություն։ Հունվարի 15-ին ոստիկանության Վաղաշապատի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Հայթաղ գյուղի մի բնակիչ տանը հողամասում և կից օժանդակ շինությունում ապոյինի մշակում, աճեցնում, պահում և օգտագործում է թմրամիջոց։ Նույն օրն իրականացված ստուգողական միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում 59-ամյա տանտերն իրավապահներին է ներկայացրել 36 գրամից ավելի մարիխուանայով փաթեթ։ Հունվարի 16-ին Վաղաշապատի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում նման մեկ այլ տեղեկություն էր ստացվել։ Այս դեպքում ըստ Վիալների Առատաշեն գյուղի մի բնակիչ տանը հողամասում և կից օժանդակ շինությունում դարձյալ ապոյինի մշակում, պահում և օգտագործում է թմրամիջոց։ Քրեական հետախույզների ստուգողական միջոցառումների արդյունքում տվյալները հաստատվեցին։ 55-ամյա տղամարդը իրավապահներին է ներկայացրել 97 գրամից ավելի մարիխուանայով փաթեթ։ Նույն օրը ևս մեկ դեպք բացահայտել են Վաղաշապատի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները։ Նրանք տեղեկություններ էին ստացել, որ Ակնաշեն գյուղի մի բնակիչ հողամասում ապոյինի մշակում ու կանեփ աճեցնում, նաև պահում է չորացված զանգված։ Ստուգողական միջոցառումների արդյունքում տվյալները հաստատվել են։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում 51-ամյա տղամարդու հողամասում զննություն է կատարվել, ինչի ժամանակ նա իրավապահներին է ներկայացրել 38 գրամից ավելի մարիխուանայով զանգված։ Երեք դեպքով էլ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղաշապատի քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Մասիսի քրեական հետախույզները ստացել էին տեղեկություն, որ Արարատի մարզի Գեղանիստ գյուղի մի բնակիչ տարբեր մարդկանց միջոցով փորձում է իրացնել կեղծ ուշանվերթ թղթադրամներ։ Ստուգումների ընթացքում ստացվեց կոնկրետ տեղեկություն, որ դեկտեմբերի վերջերին 47-ամյա տղամարդը իր երիտասարդ համագյուղացիներից մեկին է տվել 300 000 դրամի ուշանվերթ թղթադրամներ, պայմանով, որ կեղծը մաքուր դարձնելուց հետո նա գումարի կեսը վերադարձնի։ Ըստ տեղեկության երիտասարդը, գիտակցելով, որ նման արարքը քրեորեն պատճելի է, այրել էր ուշանվերթ թղթադրամ։ Հունվարի 14-ին Մասիսի ոստիկաններն արդեն ունեին խարդախության վերաբերյալ բավարար ապացույցներ։ Փաստի արդիվ Մասիսի քնչական բաժնում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում հունվարի 17-ին դատարանի որոշման հիման վրա խուզարկություն կատարվեց 47-ամյա տղամարդու Գեղանիստ գյուղի տանը։ Ննջասենյակի պահարանում հայտնաբերվեցին 86-50 և 82 100 հազարանոց անվանական արժեքով ուշանվերթ թղթադրամներ, իսկ ավտոտնակում իրավապահներին սպասում էր չնախատեսված բացահայտում։ Հայտնաբերվեց սուր հոտով կանեփան ման զանգված մոտ 16 գրամ քաշով։ Տղամարդը ձերբակալվել և տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։
Քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում ստացվել էին օպերատիվ տեղեկություններ, որ Երևանի բնակիչ 35 ու 47 եւ Կոտայքի մարզի բնակիչ 39 տարեկան տղամարդիկ ձեռք են բերում առանձնապես խոշոր չափերի տարբեր տեսակի թմրամիջոցներ եւ զբաղվում դրանց իրացմամբ։ Ստացված տվյալներն իրացվեցին ոստիկանության Վայոց Ձորի մարզային վարչության, Եղեգնաձորի բաժնի եւ Վայոց Ձորի պարեկների հետ համագործակցությամբ։ Հունվարի 17-ին ժամը 23-ին Եղեգնաձոր քաղաքի Երևանյան խճողում ապօրինի թմրամիջոցներ ձեռք բերելու եւ իրացնելու կասկածանքով ձերբակալվեցին եւ Սյունիքի մարզի 42-ամյա մի բնակչի վարած BMW մակնիշի ավտոմեքենայով հանդերձ ոստիկանության Եղեգնաձորի բաժին տեղափոխվեցին վերոհիշյալ 3 տղամարդիկ։ Անձնական խուզարկությամբ 35-ամյա Երևանցու մոտ հայտնաբերվեց փայլատի թեղի փաթեթ հերոին տեսակի թմրամիջոցի նմանվող ընդհանուր 819 գրամ կշռող զանգվածով։ Ափյոնի նմանվող շականակագույն լուծույթով լցված ներարկիչ հայտնաբերվեց 47-ամյա Երևանցու մոտ, Կոտայքի մարզի 39-ամյա բնակչի մոտ մոխրացած հետքերով ապակյա գլանակ, իսկ Սյունեցի վարորդի մոտ հայտնաբերվեց գաղտնի փականով դանակ։ Բոլորն էլ ներկայացվել են Վայոց Ձորի մարզային քնչական վարչություն։ Փաստի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում դատարանի որոշմամբ հունվարի 18-ին խուզարկություն է կատարվել նաև BMW մակնիշի մեքենայում։ Հայտնաբերվել է 2 փաթեթ լցված մարիխուանայի նմանվող մոտ 88 գրամ զանգվածով։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Հունվարի 15-ից 22-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 5584 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 193 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 168, առանց վարորդական իրավունքի վկայականի 261 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման ամանիշի հետ կապված 42, գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 1, չամրակապված վարելու 261, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 182, Վարելիս հեռախոսից օգտվելու 93, հետիոտնին, որ սահմանված վայրով անցնելու 1451 և 1954 այլ իրավախախտումներ, 137 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 203-ը տեխնիկական զննություն չանցած, 126-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 413-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 55 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 14629 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 206 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 209, առանց վարորդական իրավունքի վկայականի 848 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարիչի հետ կապված 91, չամրակապված վարելու 2404, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 185, վարելիս հեռախոսից օգտվելու 333, հետիոտնին, որ սահմանված վայրով անցնելու 943, արագության գերազանցման 1425 և 3881 այլ իրավախախտումներ, 344 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1536-ը տեխնիկական զննություն չանցած, 1206-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 82-ը բեռնատարներ, 544-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 45 անձ։